Պեկը հայտարարել է, որ 16,000 դրամով մեկօրյա դասընթացներ է կազմակերպում քաղաքացիներին սովորեցնելու, թե ինչպես լրաստեն հայտարարագիր։ Դա ինչ լավ բան են մարդիկ անում։ Այդ էլ ասում եք, պետությունը չի մտածում ձեր մասին։ Նայեք, վճարում եք 16,000 դրամ, որպեսզի կատարեք այն հիմարությունը, որից հետո էլի փողեր եք կորցնելու, որը ձեզ պարտադրել է պետությունը։ Այսինքն պետությունը մշակել է մի հատ անհասկանալի բարդ սխեմա ու պարտադրել է ձեզ անել դա, եւ 16,000 դրամով ընդամենը, ուշադրություն, 44 դոլար, 43 դոլարով աննախադեպ առաջարկ, իսկ եթե դիմեք հենց այսօր, ապա կստանաք եւս մեկ nicer dicer նվեր։ Էշեք, 16,000 դրամ, 16,000 դրամ ասում է, արա դուք ձրի պետք է անեք, արա դուք պետություն եք, արա պարտադրում եք քաղաքացուն լրացնել մի բան, ինչը Նիկոլը չորս բաներով բարձրաստիճան պաշտոնյաների օգնությամբ չի կարողանում լրացնի։ Կանչում եք կենտրոնական բանկից մարդ, կանչում եք ընդ ֆինանսների նախարարությունից մարդ, ասում եք եկեք մի հատ հասկանանք ոնց ենք լրացնում ենք այս հայտարարագիրը, էդի Նիկոլը, որ այն տատի պապիները ոնց պետք է լրացնեն, արա։